Exactes. E cam atât. Ha, vați acordele. Căpele mi-a dat și închime și mută. Joghi. Unga. Ți l-a vrut pangere. Ce gîde mângere nu ră. Stai atan meci, ha? Ce, cțelem, tan meci țelav cțeți. Ha. Bal. Ay yeter her ne manisi ya. Buzdum buzdum krim yara. Buzdum. Oh yeter. Pinto böyle gel kere smay. Engav. Esmek. Ne hiç küçük es. Ha. Tabii ki ya kanki masin mi tartışın. Все, երկուսն եմ հեռան։ Ուժվելի կա պետք։ Իրանք կունենան։ Փախավ, խփեցի, փախավ։ Պեսա։ Ահա, այստեղ ավել լավ տեղ է։ Էներգետիկ, մեներգետիկ եկան։ Եկալ եմ։ Նկատում եմ բան էլի։ Ահա, էդի հա։ Էդի լավ է խփում են համարը, դիտրնենք։ Խփում լավ չի խփում։ Հակառակ, վատ է խփում վրատվա։ Ես եմ բան նուբություն անում ենց հիմա, չգիտեմ խի։ Բրավոր։ Հա, դես է տեսա, ես է տեսա, ահա։ Անա գլուխը հանում եմ։ Ահա, մեռավ, վսյո։ Լավ խփում։ Հետ շոտ եմ արա, դրա համար մեռավ։ Մի կրակի, մի կրակի։ Չէ, չեմ կրակում, ես պրոստը մտնում զոնա, լավոր։ Մատ ուշադիր ձախպտի նայվի։ Աղբեր ծար մարդ չկա է որ։ Հա, բախբերը, հա։ Արդուր։ Այ, աջան, լսիլ ես, մայք են սաղիտ տվել, հա։ Հա, կեզ է կտա։ Պասիր, սպասիր։ Հենա, դեմըց, դեմը, վեկա, դեմըց։ Ուրա։ Երկոք, 95-ի վրա։ Ես որ, հա, տեսա։ Սյո, սյո, երկուսն եմ հեռան։ Բայց ուրիշն է ոնց որ խփում մեզ։ Մերավ։ Էկոքի, դեղտեղ է գիտեմ ես իրանց։ Ա, ջոգեց։ Հեսա աչից կարող է հելնի վրա։ Հը, զոնան եկավ, չմ էրնի զոնայից հանգարծեցի։ Կայնի գնանք։ Բասի, զգուշարանքներից կհելնի։ Հեսա, ստեղա։ Տեղինի հետևնա։ Դու աչից նայի, որ ինքը կելնի, աչից։ Հախավ։ Սյո։ Իննը կիլ, բա դու։ Իրե, գրանատը ջոգիր չպրտեց իրա։ Բեյբե։ Տեսակ ոնց են խաղում, բիչես։ Առաջի խաղը ու թոպ մեկ իննը կիլով։